Ես Պայծիկ Անաստվածատուրյանն եմ։ Նիկոլի աջակից հրեն 301 թվականից ես Նիկոլի поддержка եմ անում ի վերուստ։ Հա, ինչ եմ ուզում, էս վերջի շուխուրները բոլոր անբան քիլդիմները էս որ սկսին։ Բա բանի խի են բռնել, սրան խի են բռնել, բա թել պատված, կրտած, ես իմ էս բաներ ձեռ են առնում։ Արա լավ չէ կարա, լավ արել, է որ գրել ա, ասել ա, եկեք ախպեր են բաները, են Գարեգին Բ, Դ, Ղ բան, Զ, եկեք ախպեր ջան, ու բանս, հարստությունս հանեմ, ճպցնեմ դեմներդ, վայելեք ախպեր, զմայլվեք ու կջոգեք, որ ես բան չեմ, թլպատված չեմ։ Вообще վախտին չգիտեի թլպատվածը որն է, էդի оказывается, բանն է, էլի, տենց կրտածն է, в общем, հա, կդրած է, էլի, հա։ Այս թեթևի, այս ծերից թռցնում են, ոնց որ, հա, այն հավը ոնց է, որ հավի բանը, միսը ուզում ես դնես դուխովկի, այն քամակը կդրում շպրտում ես, չէ, հա, հիմա էդ է, էլի, այդ հաջաթ, այդ բանը, էլի, այդ անտերը, ասես թեթև ճպցնում են բանով, կուսաշկիով կամ բալգարկով, էլի, բալգարկով դե ավելի բան ա, ոնց որ այդքան ցավոտ չի, էլի։ Չնայած մեկ-մեկ դեպքեր ալեմ, սենց օբշի ա սաղ տանում, հա, մեղա, մեղա։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ասել ա հանեմ դենեմ դեմներդ, վայելեք արա, այ սրբապիղծեր բան, հիմա լավ արեր արա, այ քեզ բան արա, բա խեք վրա, մարդու վրա կլավուզ անում, ասում եք բան ա, թել պատված ա, այդ քանի անգամ ա ինքը իրա բանը, բանը էլի, Սիսիանցու բանը հանել դրել ձեր դեմը, որ դուք տեսել եք, որ ինքը թել պատված ա, թե չէ։ Միշտ մի հատ պրոբլեմ կա, ուրեմն այդ բաները, զոմբի ծյոցերը, այդ տիգրովկա ծյոցերը, հա, դրանք են մանթոնգի։ Оказывается, այս խեղճ հարիֆները, որ հա գրում էին, Նիկոլ ճուճուլը ուտենք, Նիկոլ ջան, սրանք մանթո են։ Արա, ասում ա, փաստորեն 7 տարի բան էինք, թլպատված ճուճուլ էինք մլմլցներով ծամում, տենց դե սիրում են, չէ, մլմլցներով ծամում էին, փրկիչն էլ տենց կայֆավատ էր ելնում, հա։ Դրանք են մենակ մանթո, բայց դե թքած դրանց վրա, դրանք բան են, էսօրեքուց են, էլի, փնթի ագար բաներ են, տենց կնանիք են, էլի։ Հա, կամ է բանը, Սավել Կարապետյանին, որ բռնին բան, արա լավ արին արա, բա չէր ասել վախտին արա, ոչ մի օլիգարխիկ էություն եւ գոյություն, գոյանքներ չեն ելելու մեր անապազորյա երրորդ բանում, ոնց է, ռեսպուբլիկայում, հանրապետության։ Հա, է ճիշտ, հիմա պիտի բռնեն։ Շատեր ասում են, բա այն բանի խի չեն բռնում, Գրզոյին։ Արա Գրզոն հո օլիգարխ չի, արա, ինքը հարուստ մարդ ա, ուղղակի։ Հա։ Էդ լավ, էդ էլ ա լավ անում։ Այսօր է բան արին, էս բանը, այն Բգոյին, Բագրատ Սրբազան Պղծազանին բռնին, հա, ու զարմանում են, հասարակությունը ասում ա, վայ, Նիկոլը էսի, դավաճան Նիկոլը էս ինչ էր անում։ Արա լավ ա անում, արա, բա, պիտի բռնի դրանց, արա։ Ես, օրինակ, բան, օդում կախված լուրերից խաբար եմ, մանում եմ, որ բանը, Բագրատ Սրբազանը վախտին բան ա եղել, գողական։ Ու իր ածականը իլել ա բան, Բգո Նախկինսկի։ Ու այդ Բգո Նախկինսկին, оказывается, այսօր հենա ցույց են տալը արդեն, որ Բադեն-Բադեններում դղյակներ ունի լիքը, հա, ու մսխել ա մեր խեղճ ժողովրդի թլպատումները։ Բայց Բգո տղա, հիշի, արա, հատիկ առ հատիկ, թլպատում առ թլպատում հետ ես բերելու այս խեղճ ժողովրդի բան, կրտած բաները, հաջաթները։ Արա, դուք սաղդ նստելու եք, չեք պլաստալու, արա, չեք մարսելու մեր կրտած բաները, չեք մարսելու։ Հա, էդ էլ ասին, կամ էլ բան է, ձեռ են առնում, խիա գրեմ, բան, դոմփել, մոմփել, քեռակի, բա, այ քեզ բան, մենք էլ ենք մարդ ախպեր, ճիշտ ա գրեմ, բա, մի հատ քեռակին ելներ, մենք էլ կդոմփեինք, ինչ, ասենք, ինչ է վրա եք զարմանում, ամեն օր դուք այդ խոսակցությունները լսում եք ձեր բեսեդկեքում, շենքում, բանման, էդի հեչ, տրանսպորտի մեջ, ինչ հավոր երկրի ղեկավարը տես մի բան ա գրեմ, շուխուր եք դնում, ամոթ հայերի, հազար ամոթ ձեզիկ, սա, բոլորին։ Հələ հրեն բան, հիմա էլ ասում են այդ Բգո Նախկինսկին, այդ Բագրատ Սրբազանին որ բռնել են, բանը, այդ որ խուզարկում են, արա ասում ա, էլ ավտոմատ են գտել դրա տանը, ուրեմն երկու հատ սուզանավ, հա, բան են գտել, 4-5 հատ ատոմային ռումբ, սենց հսկա, սամալյոնտ, մամալյոնտ, ինչի, ոչ ինչ ասես դրա մոտ կա, ջոգում ես, հա, դե պարզ չէ որ բան էր պատրաստում, հեղաշրջում էր պատրաստում, ու բան են, ցուցակ են գտել, հա, ցուցակ, ուրեմն որում գրել ա Բգոն, թե հեղաշրջումից հետո, որ խեղճ մեր սրտի Նիկոլին տշեն, ով ա իլելու բանը, հա։ Վարչապետը դե դրել էին գրած էր բան, Հովիկ Աղազարյան, փոխվարչապետը բանն էր, ոնց էր անունը արա, Վարդգես Գասպարին, ոչ եմ, բան, մշակույթի նախարարը բանն էր, Ախուրյանցի Անոն, բան, ուրեմն նախարարությունը, պաշտպանության նախարարը բանը պիտի լիներ, այն դուխով տղեն, դալարիկի ժուժուն պիտի լիներ, ոչ եմ, սենց մի հատ եկա, տենց լուրջ ցուցակ էին կազմել, յանի որ Նիկոլից հետո հեսա կյանքը վայելելու ենք ու էս սկսենք թալնել, էս խեշ, հա, ժողովրդին, հայ ժողովրդին, հա։ Արա, օդուկ, արա Նիկոլը ամեն ինչ տենում է, արա Նիկոլը, հələ դուք հələ մի բան չեք պլանավորել, չէ, Նիկոլը արդեն խաբալ է դուք ինչ եք անում, արա հայերը հարիֆներ, արա, այսօր եք դուք, արա։ Դու ռևանշիստներ, մևանշիստներ, գնում են, էթում են, փողոց են փակում, արա լրջացեք էլի, արա, Նիկոլը այդ ամեն ինչի միջով անցել է, ջոգում եք ինքը արդեն շուտվանից գիտի, ով ինչ ա ձեզնից ներկայացնում։ Այնպես որ արա, ոբշի մի հատ թլպատվեք, ձեր եղած չեղածը մի հատ թլպատեք, բարով խերով, բարով, ճիշտ էս դեպքում բարով խերով, բարով խերով թլպատվեք, սասներդ կդրեք, վերընկեք տեղներդ, արա, թողեք էս խեշ մարդը աշխատի, արա, անուն եք կպցնում, հələ տեսեք Նիկոլը ինչ բան, բարի աչքեր ունի, շատ բարի աչքեր ունի, հա, ու այդ Բգոյի տնից էլ այնքան բան են գտնելու, հա, ասում են բան, այդ օպերացիայի անունը դրել են բան, Տուշոնկա 2, յանում են բան, էլի, են բանի, Մանվելի, գեներալ Մանվելի բանը, լրիվ նույն սցենարով, բան, դե պարզ է, ասենք մի քանի ամիս հետո ասելու են, արա, սա ֆեյք էր, սա սուտ էր, բայց դե քաք են ուտելու, քաք, առա, առա, դե կասենք, որ տես բան կարա, սա ճիշտ է, ես հենց շուտվանից է, ես էլ հրեն 301 թվից համոզված էի, որ բանը Բգո, նախկինսկի Բագրատ Գալստանյանը թալան չի է, ինքը թալնում էր մեր մոմերը վախտին, թալնում էր մեր մոմերը ու մսխում էր բադեն-բադեններում մեր հալալ քրտինքով բան, ձուլած մոմիկները, որոնք մեր, մենք այտենց ճիշտ չէինք օգտագործում, էլի, վառելու տեղը այդ մոմիկները կոխում էինք, ստենդի, արա, ոչ խայտա, մի քիչ բան էինք, հետամնաց էինք, էլի։ Հա, ինչ եմ ուզում ասեմ, սաղ այդ նստելու եք, արա, սաղ սրբազաններով, մսբազաններով, ես вообще, արա, առաջարկում եմ սաղ եկեղեցիները փակես, Նիկոլ ջան, փակի, օբշի, եկեղեցիները փակի, եկեղեցիների տեղը բան դրեք, ՔՊԻ շտաբերը, հա, ՔՊԻ շտաբերը, ու ձեր ոնց որ այդ շտաբի, ասեք, պետ չի, ասեք, շտաբի, բան, քահանաներ, դիր, յանիմ, բան, միջև վերջ չես քանդե, էլի, ասենք, մի եկեղեցում քահանան բանն ա, այն քորխոզն ա, այն մի հատ էսքան նիհար տղա կա, այն որ սաղ մենակ նախկին ա քլնգը, պետք է ուրիշ բան չգիտի։ Հա, այն մյուս տեղը բանին, Ալենին, Ալեն Թքիչը, ասենք, ուզում ես մտնես մոմ վառես, մեկը հելում թքում ա դեմքիդ, անկապ էլի, հա։ Բաների լամա մամա են ձեր գազանանոցը, բան, մեր, ավելի ճիշտ, գազանանոցը տնենք, ախպեր, այս ազգի վրա вообще սենց թքած ունենանք ու կառուցենք երրորդ հանրապետություն, որպես բան, խաղաղության խաչմերուկ, որի վրա սաղը հռհռում են, բայց մենք հո չենք հռհռում։ Մենք, ախպեր, ինչ էլ չլի, մենք մեզ, արեք պայմանավորվենք, ինչ էլ լինի, մենք մեզ թել պատված չենք ճանաչի, ախպեր ջան։ Ով ինչ խաչ ա, մեր գործը աչ, ախպեր ջան։ Մեր պլորները, բանը, այդ բաները թել պատված չեն, տնկացրած են, կանգուն վիճակում են ու պատրաստ են պաշտպանել մեր սրտի վարչապետին։ Նիկոլ ջան, դուխով, ցավը տանեմ, давайте, в общем, սաղ քանդի ավերի, տենանք վերջում ինչ ա իլմ։